Արաբո Խաչատրյանը Վայոց ձորի մարզի Արենի գյուղի բնակիչ է։ Ոստիկանության արտաշրատի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի աշխատակիցներն են գողություն կատարելու կասկածանքով վերման ենթարկել։ Արաբոն Արարատի մարզի Մղջան գյուղ հաճախ էր գնում։ Գյուղացիները փողի դիմաց ֆիզիկական տարբեր աշխատանքներ էին առաջարկում՝ հողագործությունից մինչև շինարարություն։ Նա էլ գործը ձեռքից բաց չէր թողնում, միայն թե ձեռքն այդ մաքուր չէր։ Օպերատիվ տեղեկություններ էինք ստացել, որ Վայոց ձորի մարզի Արենի գյուղի բնակիչ Արաբո Քաջիկի Խաչատրյանը Մղջան գյուղից կատարում է գողություններ։ Սույն թվականի դեկտեմբերի 7-ին ժամը 11-ի սահմաններում վերջինիս Արենի գյուղից վերման ենթարկեցին ոստիկանության արտաշատի բաժին, որտեղ նա ինքնախոստովանական ցուցմունք տվեց կատարված գողությունների վերաբերյալ։ Խաչատրյանը դեկտեմբերի 4-ին Մղջան գյուղի տներից մեկից բջջային հեռախոս ու դրամապանակ էր թռցրել։ Սակայն սա դեռ ամենը չէր։ Արաբոն կատարել էր այնպիսի արարք, որն ուղղակի վայել չէր քրիստոնյային։ Նույն գյուղի Սուրբ Հովանես եկեղեցու խորանի վրայից գողացել էր պղնձյա նիկելապատ ջերօրհնեքի խաչը։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Արաբո Խաչատրյանը ստորագրության բաց է թողնվել, կատարվում է քննություն։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի դեկտեմբերի 9-ից 10-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 5 դեպքից բացահայտվել է 3-ը, Խարդախության 7, Կողոպուտի և Մաքսանենգության 1-ական դեպքերն էլ բացահայտվել են, բացահայտվել է գողության 5 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 2 և մարմնական վնասվածք հասցնելու 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, 8 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության Սևանի բաժնի կողմից Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178 հոդվածի առաջին մասի հատկանիշներով հետախուզվում է 1966 թվականին ծնված Վարուժան Մամիկոնի Ավաքյանը։ Հետախուզվողի վերաբերյալ որևէ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել Ոստիկանության Սևանի բաժին կամ զանգահարել 59067 0261 2202 22021 հեռախոսահամարներով։ Օրերս Հերթապահ հաղորդաշարի թողարկումներից մեկում ներկայացրել էինք դեկտեմբերի 4-ին ոստիկանության Զվարթնոց օդանավակայանի գծային բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ հայտնաբերված և քննությանը ներկայացված Կարեն Նավոյանին։ Խարդախություն կատարելու համար նա նոյեմբերի 28-ից հետախուզվում էր ոստիկանության Զվարթնոց օդանավակայանի քննչական բաժանմունքի կողմից։ Նախաքննության պարզվել է, որ Կարեն Նավոյանը հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին Զվարթնոց օդանավակայանի կարգո բեռնային համալիրում աշխատանքի տեղավորելու պատրվակով մի քանի քաղաքացիներից վերցրել էր 30-ից 90 հազարական դրամ և խաբեությամբ չարաշահելով նրանց վստահությունը տիրացել գումարին։ Հաղորդաշարը դիտելուց հետո ոստիկանություն են դիմել Նավոյանի հանցավոր գործունեությունից տուժած այլ քաղաքացիներ ևս։ Ըստ նրանց, Նավոյանը տուժողներին մոլորեցնելու համար կիրառել էր արդեն իսկ փորձված մեթոդը, այն է, կարգո բեռնային համալիրում աշխատանքի տեղավորելու պատրվակով նրանցից վերցրել էր 50 հազարական դրամ և տիրացել գումարին։ Ոստիկանները կասկածներ ունեն, որ Կարեն Նավոյանի հանցավոր գործունեությունից տուժել են այլ քաղաքացիներ ևս, որոնք կարող են դիմել ոստիկանության Զվարթնոց օդանավակայանի գծային բաժին։ Նախաքննությունը շարունակվում է։